Ալիս Սողոմոնյանը Facebook-յան իր էջում գրել է. Ռոբերտ Քոչարյանի հոգեզավակ ԲՀԿ-ն արթնացավ. Երբ Ռոբերտ Քոչարյանը կեղծ փաստաթղթով 10 տարի Հայաստանում չապրած լինելը խախտած կեղծիկ, Հայաստանում մասնակցեց նախագահական ընտրություններին, իր համար «Իմ կուսակցությունն իմ ժողովուրդն է» կարգախոսն էր ընտրել. Ընտրակերտիկներով իշխանությունը գրաված այդ հանցագործնում նկատի ուներ ժողովուրդ ասելով. Իր նախընտրական շտաբի պետ, պրոֆեսիոնալ կեղծարար Սերժի Շուրջը հավաքված նույնքան կեղծարարային մասային, որ 5-ից 10 հազար դրամներով այդ հանցագործ դուրս պրծուկին ծախեց իր խիղճն էլ, հայրենիքն էլ. Այդ փուչիկն օրերից մի օր պայթելու էր եւ արդեն իրեն միակ տղամարդ համարող Հայաստանի եւ հայ ժողովրդի հանդեպ միշտ ատելություն պահած և կարիչ Ռոբ Մականունով Ղարաբաղը լքած այդ թաքնված դավադիրը միլիոնատեր և կամազուր Գագիկ Ծառուկյանի միջոցով հորինեց բարգավաճ Հայաստան կուսակցությունը, այն դարձնելով իրեն հենարան։ Միասին կառուցենք բարգավաճ երկիր։ Սա ԲՀԿ-ի կարգախոսն է եղել ու է։ Ինչպես են կառուցում՝ մեկ ընդդիմություն խաղալով, մեկ կոալիցիա կազմելով, միայն իրենց ու Աստծուն է հայտնի։ Հերթական անգամ անդիմադիր խաղալու փաստն արձանագրվեց հոկտեմբերի 4-ին, երբ ԲՀԿ-ն չմասնակցեց Ռոբերտ Քոչարյանի ամենաերթվյալ պաշտպան Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու որոշման նախագծի քվեարկությանը։ Մի շաբաթ մտածեցին, տվեցին առան եւ այդ կուսակցությունում իրենց իրավաբան հրճակած մի քանիսը Գագիկ Ծառուկյանին անգիր անել տվեցին մի անիմաստ տեքստ, որով ընդամենը հաստատեցին, թե ինչ հավատարմություն են պահում բանտում վերընկած հանցագործ Ռոբի հանդեպ։ Դա ցուցադրեցին Ռոբին բացահայտ պաշտպանող Հրայր Թովմասյանին նեցուկ կանգնելով։ Դրանով ինչ ստացավ ԲՀԿ-ն՝ հրոյի շնորհակալությունը, որը նույնն է, ինչ Ռոբին հայտնվի այդ նույն շնորհակալությունը։ Թքեմ ձեր անամոթ երեսին, այդ էր ձեր շահած դիվիդենտը։ Երազանք ունեք, թե հինը վերադառնալու է, թե հանցագործն արդարացվելու է և դուք մի ապահով ծակ եք գտնելու, այնտեղ տեղավորելու ձեր դոտ գլուխները։ Չի լինելու, և հիմա ձեր կուսակցության իրավաբան կոչվածները թող փորձեն իրենց չունեցած գլուխները ջարդել, թե ինչ վերաբերմունք պիտի ցուցաբերեն, երբ Արման Բաբաջանյանի Հայաստանի Հանրապետության դատախազություն ուղարկած հիմնավոր և լրացուցիչ փաստարկները դեմ առնեն հրոյի գծած սահմանին։ Իսկ պահանջը հետևյալն է. Հրայր Թովմասյանը հանցավոր սխեմաներ կիրառելով յուրացրել է սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը։ Պետք է քրեա իրավական գնահատական տալ կոպտագույն իրավախախտումներին, որ թույլ են տրվել 2018 թվականի մարտին, երբ Հրայր Թովմասյանը նախ դարձավ սահմանադրական դատարանի անդամ, ապա նախագահ։ Երբեմն ընդդիմադիր խաղալու սովոր ԱԲՀԿ-ականներ չեք հիշում, թե ինչպես խայտառակ եղաք, երբ մի ժամանակ էլ փորձեցիք ձեր կուսակցության կնքահայր Ռոբից ոչ պակաս եխիդնի Սերժի դեմ ընդդիմադիր կեցված կընդունել։ Չեք հիշում, թե Սերժն ինչ օին հանեց ձեր կուսակցության ղեկավարի գլխին, նախ վերեստին շրջանառության մեջ դրեց Դոդի Գագո Մականունը, հետո այդ նույնը գցեց իր երկու ջահել մանկլավիկների Աշոտյանի և Շարմազի բերանը և գնաց Կաշը, ՀՀԿ նիստի ամբյոնից այդ երկու ջահելը աշխարի թուք ու մուրը թափեցին միշտ անտեղի ժպիտ սարքած ԲՀԿ առաջնորդի դեմքին։ Բայց այդ երեսն անամոթաբար շատ շուտ մաքրվեց այդ երկու ջահել տականքի շպրտած թքից, և ԲՀԿ-ն կրկին ընկերացավ Սերժի հետ։ Նույն անամոթ ժպիտը, նույն ձեր կսեղմումը։ Բայց այլ ոնց անեիք, ձեր կուսակցության ղեկավարը բիզնես ուներ, գործարաններ ու հազար ու մի մուլտի գրուպներ ուներ, հո վարի չեր տալու դրանք, թե վարիտար ով պիտի պահեր ընդամենը մի անձի փողերով պահվող այդ կուսակցության անդամներիդ։ Այդ էր ձեր թասիբը, եթե իհարկե ունեցել եք։ ԲՀԿ-ական այդ կամակատարներ, երևում է, որ ձեր կուսակցության ղեկավարն ավելի լավ է պատմություն ուսումնասիրել, քան դուք։ Զորօրինակ, հնում, երբ վաճառականները փորձում էին սիրաշահել շահերին, խալիֆներին, որ հանկարծ իրենց առևտրային գործերին վնաս չհասցվի, նրանց նվիրում էին թանկարժեք գորգեր, ոսկեձույլ արձանիկներ։ Սա լավ գիտեր ու գիտի Ծառուկյան Գագոն, երբ հսկա կենթանու ոսկեձույլ քանդակ էր նվիրում իր թագավոր ախպերներին։ Այդ ախպերներից առաջինը Ռոբն էր, հետո Սերժը։
Ուրիշ խնդիր է իհարկե, թե գործարար միլիոնատերն ինչ գործ ունի ազգային ժողովում, բայց որ նա հիանալի է տիրապետում սիրաշահումներով իր բիզնեսը պահելու արվեստին, դա անառարկելի է։ Վերջում, ընկեր ԲՀԿ-ականներ, մի տող մեջ բերեմ մի գրքից, որն իմ հովանավորությամբ է տպագրվել։ Թե ով է բանաստեղծական տողերի հեղինակը, կարևոր չէ, կարևոր է, որ չափազանց դիպուկ է բնութագրում ձեզ, ձեր պահվածքը, ձեր խաղերը, որ դուք կոչում եք ընդդիմություն։ Կարդացեք այս տողերը։ Նզովիր դերդ, երբ նա ամեն ինչ շահի դիրքից է քննում և դատում։ Այ ԲՀԿ-ականներ, Աստված ձեզ մի քիչ խելք տա, որ հասկանաք, թե Նոր Հայաստանում մեր երկրի շահերը պահելը պատիվ է, իսկ տարօրինակ ու անհասկանալի խաղեր տալը հաստատ անպատվաբեր է։ Մանավանդ այն պարագայում, երբ դուք ում հիմա փորձում եք աջակցել, բանտում հայտնվել է ժողովրդի արդար ցասման արդյունքում և անտարակույս դատվելու է, ինչքան էլ հրո-մրո տականքները փորձեն հակառակ գնալ ժողովրդի արդար պահանջներին։ Ձեր խոհեմությանը դեռ հավատալ փորձող Ալիս Սողոմոնյան։ Հրայր Թովմասյանի նոր աչպարարությունը։ Եթե Հրայր Թովմասյանը որպես սահմանադրական դատարանի նախագահ իրավունք ունի քաղաքական հարցերով զբաղվելու, թող իրեն ներողն Աստված լինի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երիցս իրավացի էր, երբ ասում էր, թե հիշյալ անձը սեփականաշնորհել է սահմանադրական դատարանը։ Այդ անձը չգիտի, որ սահմանադրական դատարանի կայքը քաղաքական հայտարարությունների վայր չէ իր համար, որ հանդես գա զուտ իր անձի հետ կապված հայտարարություններով, այն էլ ոչ կորեկտ պահվածք դրսևորելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հանդեպ ընդհանրապես և մասնավորապես նրանում ընդգրկված քաղաքական երկու ուժերի։ Այդ անինքնասեր հրո կոչվածի անտակտությունն այն աստիճանի է հասնում, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ազգային ժողովի խմբակցությունը ներեղություն է հայցում ազգային ժողովի նիստում հարցի քննարկման ժամանակ իրեն հարցեր ուղղելու հնարավորություն չտալու առնչությամբ։ Սիրելի հայրենակիցներ, բարերով սկսելով իր, այսպես ասած, ուղերձը հանցագործ Ռոբի և իրեն սահմանադրական դատարանի նախագահ կարգած Սերժի ազդեցության տակ ճկռած հրոն տողատակերով չէ, այլ բացահայտ ասում է, թե իբր իր դեմ քաղաքական հալածանք է սկսվել։ Նույն ոճը, ինչ կարիչ Ռոբինն ու նրա պաշտպաններինն է։ Այդ կերպարի հիշյալ ելույթը հիմնովին և համոզիչ մեկնաբանել միանգամայն տեղին քննադատել է Facebook-ի օգտատեր, իմ կողմից շատ հարգված իրավաբան Արտակ Գալստյանը և Արտակի մեկնությունը որևէ լրացումի կարիք չունի։ Բայց ահա հրոյի հերթական աճպարարության մասին պետք է ասեմ։ Ես նայեցի սահմանադրական դատարանի կայքը, որտեղ Հրայր Թովմասյանի կենսագրությունից պակասում են այն ամիսները, երբ ինքը խախտելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ընտրվեց սահմանադրական դատարանի անդամ, ապա ընտրվեց սահմանադրական դատարանի նախագահ։ Այո, սահմանադրական դատարանի կայքում սահմանադրական դատարանի նախագահի կենսագրության մեջ բացակայում է շատ էական երկու փաստ։ 2017 թվականի մայիսի 20-ից մինչև 2018 թվականի փետրվարի 16-ը եղել է ազգային ժողովի պետական իրավական և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ։ Այս տեղեկատվության հաջորդ նախադասությունը պիտի լիներ, թե Հրայր Թովմասյանը երբ է ազատվել վերը նշած նախագահի պաշտոնից և երբ ընտրվել սահմանադրական դատարանի անդամ, ապա և սահմանադրական դատարանի նախագահ։ Չկան այդ կարևոր տեղեկությունները։ Վերոհիշյալ տեղեկատվությունից հետո անմիջապես ասվում է, թե Հրայր Թովմասյանը պարգևատրվել է Մխիթար Գոշ և հայրենիքի մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալներով, ու ոչ մի խոսք սահմանադրական դատարանի անդամ և սահմանադրական դատարանի նախագահ ընտրվելու, նշանակվելու մասին։ Հետո զարմանալիորեն վկայություն կա արդեն 2000 թվականի մասին։ Դպրոցականն անգամ կզարմանա, թե կենսագրությունը սովորաբար գրվում է տարեթվերի հերթականությամբ, այդ ինչպես է, որ այս ստախոսի կենսագրությունում բացակայում են որոշ տարեթվեր։
Աճպարար Հրոն, թաքցնելով իր կենսագրության այդ էջերը, մոռանում է, որ մենք նաև հայերեն կարդալ գիտենք և կարող ենք բացել Հայաստանի Հանրապետության սահմանադրության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի անցումային դրույթների 5-րդ կետը, որի համաձայն մինչև 2015 թվականի փոփոխություններով սահմանադրության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը նշանակված սահմանադրական դատարանի նախագահը և անդամները 12 տարվա ժամկետը լրանալուց հետո շահունակում են պաշտոնավարել մինչև իրենց լիազորությունների 2005 թվականի փոփոխություններով սահմանադրությամբ սահմանված ժամկետի ավարտը։ Հիմա պարզ չէ այդ ինքնուս աճպարարի հերթական տրյուկը։ Նա իր կենսագրությունից թաքցրել է այս մասը, որին հատկապես հղում էր անում Վահե Գրիգորյանը, որը վկայում է նաև ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը Հայաստանի Հանրապետության դատախազություն ուղարկած իր փաստարկներում։ Երևի Հրոն լավ կոնսուլտանտներ ունի, բանտից քրեական հանցագործ Ռոբը, դրսից էլ հատուկ իր համար սահմանադրական դատարան գնացած և իրեն սահմանադրական դատարանի նախագահ կարգած Սև կարդինալ Սերժը։ Եվ այս պնդերեսը, որ ամոթից կարմրատակած վաղուց պիտի ռադը քաշած լիներ սահմանադրական դատարանից, շաունակում է իր անարժան աթոռին կապված մնալու սոսին ձնավելացնել, բայց մինչև երբ։ Վերջում մի հիշեցում քեզ, Հրայր Թովմասյան, այս արևի տակ բնությունից զատ ոչինչ ավիտենական չէ, մանավանդ այն պաշտոնը, որին տիրանում են խաբեությամբ, կեղծիքներով անամոթաբար։ Եթե սա էլ չես հասկանում, Հրո, խոստանում եմ հաջորդիվ մի քիչ ավելի հիմնավոր քրքրել քո կենսագրությունը, թե պետք կարող է չհասցնեմ, որովհետև արդեն քո դեմ հանդես եկողներն այնքան շատ են ու այնքան համոզիչ նրանց փաստարկները, որ քեզ չի փրկելու ոչ քո համառությունը, ոչ մանավանդ քո պապա Ռոբի հիվանդություն խաղալը։